Ասեքո Սակյատայամի փոփ-արտ հաղորդման հյուրը բլոգեր Մարի Բաբայանը, Star News-ը հետևել է զրույցին։ Բլոգերը խոսեց իր համարձակերպարի մասին ու անկեղծացավ, որ այնինչ տեսնում են մարդիկ պարզապես կերպար է եւ չի համապատասխանում իր իրական կերպարի հետ։ Նա խոստովանեց, որ ավելի շատ ինքն իրեն համարում է տնակյաց մարդով, սիրում է լինել միայնակ ու հանգիստ։ Մերին խոսեց ընտանիքից հեռու գտնվելու ու դրա դժվարությունների մասին, նշելով, որ իր ամենաթույլ կետն իր ընտանիքն է, որը շատ նորմալ է վերաբերում իր տեսանյութերին։ Զրույցի ընթացքում Մերին նաև նշեց, որ լինում են որոշակի արգելքներ, բայց դա չի լինում շատ հաճախ։ Բլոգերը պատմեց իր սիրո մասին ու մեթ հանդիպել է 7 տարի շարունակ, սակայն բաժանվել են տարբեր մենթալիտետներ ունենալու պատճառով։